que entraram. Նաև դուք ուսումնասիրել եք, թե դուք ասեք 4 դեպքը ինչ է, որ դնայցից էր, դա հասկանալի է, իսկ մյուս դեպքերը ուսումնասիրել եք, թե կոնկրետ ինչ պատճառներն են եղել, արդյոք քրեական ենթարկվեցի, ինչպես վարչապետն է հաջորդ նշում, տարեր կան այդտեղ, դրա պատճառով է, որ քրեական ենթարկվեցի այդտեղ բուն դրել, բանակում և այդ բարքերը այսպես ծնունդ են տալիս նման հետևանքների, նաև տեսակետ կա, որ Հայաստանում տիրող հասարակական դաշտում տիրող լարվածություն ու ապելության մասնավորող ինչի մասին այսքան խոսում է, նաև տեղափոխվել է բանակշտանակալություն։ Շնորհակալություն, առաջինը պատասխանատվության վերաբերյալ, մենք ունենք օրենք, օրենքի առջև հասարեն բոլորը, եթե եւ մեղավորը որոշի դատարանի միջոցով հասարակության ապելության ծրագիրը նշանակել պատասխանատու է, հիմա որևէ դեր չի կապված, կթող ոչ չի։ Ինչ վերաբերում է կարգապահական կառավարության վաստակ ուժերին, այո, բոլոր դեպքերը ծառայականությունը հաստատում են, գեներալ ծառայականության արդյունքներով մենք ունենք եւ կարգապահական կառավարության ոչված բոլոր իրավունքներով կատարված սպայական կազմ եւ պաշտոնից հեռացումներ եւ զորացումներ եւ տարօրինակությունների կարգապահական ուժերի բոլոր գամերը ունենք տարբեր ժամեր, նաև ասեմ, որ ունենք նաև խրախուսումներ, որոնք կանխել են ինֆրասպանությունը, նույնպես տարօրինակության արդյունքով կան, անենք, դա պատասխանատվության հետ կապված։ Ինչ վերաբերում է, որ նորից շեշտենք, օրինակի համար, այսպես ասեմ, ազգամներ չնչեմ, քան որ անձնական որպես խնդիրներ այդ ագայում չունեն, մենք ունեցել ենք գնդապետի մահվա հիվանդության պատճառով 97 թվականից ծառայող էր և ասենք Եվ ինչ ու պատասխանության ենթարկվել, նաև ասենք 1 տարի կամ 2 տարի հիվանդել, փորձենք ամենտեղ բուժելու և իմանալով այնտեղ, որ մահանալու է։ Եվ մահացած։ Սլանության մասով դա ասի, քրեական օրենսդրությունը կամ քննություն են տանում։ Ես հիմա որևէ բացատրություն ասեմ, մեղավոր է սա նշանակեմ մեղավոր որևէ մեկին։ Դա քրեական ենթարկվելու դրսևորում բանը։ Դա պետք է պատասխանի քրեական գործի շրջանակներում։ Ընդհանուր մեզ գլոբալ են ինչ-որ մենք պատկերացնենք, էլեմենտներ իհարկե բանակում կա, ինչպես նաև հասարակության մեջ։ Եվ չի կարող հասարակություն լինել, բանակում չլինել ինչ-որ երևույթներ այն հասկացողության, որը ասում է, իհարկե կան։ Եվ դրա վերաբերյալ կոնկրետ միջոցառումը այսօր մանրամասնության հարցով բավականին շատ հարցեր եղան, պարզաբանումներ եւ նաեւ բավականին շատ աշխատելու դաշտ իհարկե ունենք։ Այդ հասարակության ապելության մթնոլորտը մենակ հրապարակ թերթնա արձանագրում։ Չէ, ես ինձ հետաքրիր է, էլի։ Հիմա դուք այդ ապելության մթնոլորտը սերմանում եք, թե ոնց։ Դուք պետք է ինձ ցույց տաք։ Իմացեք ինչ եք ասում։ Իմացեք ինչ եք ասում։ Ես խնդրում եմ հարգելի գործընկերներ, չստեղծեր արհեստական լարվածություն, պարոն Դավթյանը շատ քիչ ժամանակ ունի, խնդրեմ անի եւ այնուհետեւ հետ լրատվական եւ Նարեկ, Նարեկը անից հետո Նարեկ եւ հետ։